Today, I'm instructing my administration to halt funding of the World Health Organization. Միացյալ Նահանգները սառեցնում է առողջապահության համաշխարհային կազմակերպության ֆինանսավորումը, այս մասին նախորդին հայտարարել է նախագահ Դոնալդ Թրամփը, կառույցին մեղադրելով կորոնավիրուսի համաճարակի դեմ պայքարը ձախողելու մեջ. The reality is that the WHO failed to adequately obtain. Իրականությունն այն է, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ճիշտ ժամանակին բավարար չափով թափանցիկ ձևով չի ստացել, չի ստուգել եւ չի ծել կորոնավիրուսի մասին տեղեկատվությունը։ Նախագահ Թրամփը նաև հավելել է, որ վիրուսի բռնկումից հետո էլ կազմակերպությունը ձախողել է անհապաղ ուսումնասիրություն անցկացնել ու չի կարողացել արագ շարժվել տագնապի ձայն բարձրացնելու համար։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ձախողել է հիմնական պարտավորությունը եւ պետք է հաշվետու լինի։ Նաեւ ֆոնդել է Միացյալ Նահանգների նախագահ ՀՄԿ-ի գործակալությանը մեղադրելով չինական ապատեղեկատվություն տարածելու մեջ, ինչն էլ իր հերթին ըստ նրա հանգեցրել է համաճարակի ավելի լայնածավալ հետևանքների։ Միացյալ Նահանգները շվեցարական Ժնևում տեղակայված եւ 195 երկրներ միավորող առողջապահության համաշխարհային կազմակերպության խոշորագույն ֆինանսավորողն է։ Նրան անցած տարի ամերիկյան հանգանակությունը կազմել է 400 միլիոն դոլար, ինչը կառույցի ընդհանուր բյուջեի 15%-ն է կազմում։ Չինաստանի ֆինանսական լուման օրինակ մոտ 10 անգամ ցածր է։ Ամերիկյան լրատվամիջոցները նշում են, որ Թրամփը նախադեպ որոշումը կայացրել է հիմնվելով հեղինակավոր փորձագետների կարծիքների վրա, ովքեր պնդում են, որ համաճարակի սկզբնական փուլում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կուրորեն վստահել է Չինաստանի ներկայացրած տվյալներին և հիմնվել չինական գնահատականների վրա, ստեյության անտեսելով օրինակ Թայվանից ստացված տեղեկատվությունն այն մասին, որ կորոնավիրուսը կարող է մարդուց մարդ փոխանցվել։ Վարակի տարածման սկզբնական պահին այդ տեղեկատվության վրա հիմնվելը կարող էր փոխել կորոնավիրուսի տարածման ընթացքը։ Մինչդեռ, ինչպես հիշեցրել է Թրամփը, կառույցը Վաշինգտոնին էր քննադատում Չինաստանում բռնկված վարակի ֆոնին այդ երկրի հետ օթային հաղորդակցությունը դադարեցնելու համար։ ՄԱԿ-ի համակարգում գործող կառույցն առայժմ չի արձագանքել Սպիտակ տան որոշմանն ու Վաշինգտոնից չող մեղադրանքներին։ Համաճարակի ամենաթեժ պահին աշխարհում առողջապահական ոլորտը համակարգող կառույցը ֆինանսավորումից զրկելու Միացյալ Նահանգների նախագահի որոշումը խորը մտահոգությունների տեղիք է տվել միջազգային հանրության շրջանում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտիերեշը հայտարարել է, որ հիմա ժամանակը չէ կրճատելու վարակի դեմ պայքարող կազմակերպության համար նախատեսված ռեսուրսները։ Հիմա միասնականության, միջազգային հանրության հետ համերաշխ աշխատելու ժամանակն է, հանուն վարակը եւ դրա աղետալի հետևանքները արմատախիլ անելու, շեշտել է Գուտիերեշը։ Սպիտակ տան ղեկավարն այս աղմկահարույց որոշումն ընդունեց երկրում համաճարակի սրընթաց տարածման եւ վարակի դեմ պայքարի հարցում ամերիկյան իշխանությունների հասցեին հնչող կոշտ քննադատության ֆոնին։ Ընդդիմախոսներն իրենց հերթին Թրամփին են մեղադրում համաճարակին ուշ արձագանքելու անարդյունավետ պայքարի համար։ Վարակակիրների եւ զոհերի թվով Միացյալ Նահանգները դարձել աշխարհում առաջին երկիրը, հիվանդների թիվն այստեղ առնվազն մոտ 3 անգամ ավելի է, քան որևէ այլ երկրում։ Վերջին տվյալների համաձայն Նահանգներում վարակվածների թիվն ավելի քան 600 000 է, զոհերի թիվը հասել է 26 000-ի։ Ընդհանուր առմամբ աշխարհում վարակվածների թիվը կազմում է 2 միլիոնից ավել, զոհերի թիվը մոտենում է 127 000-ին։ Համաճարակն ընդլայնվում է հատկապես Մեծ Բրիտանիայում, Թուրքիայում, Հնդկաստանում։ Եվրոպայում վարակի տարածման տեմպերի աճի որոշակի նվազման միտում է նկատվում։ Մի շարք երկրներ, այդ թվում համաճարակից մեծապես տուժած Իտալիան, Իսպանիան սկսել են թուլացնել կարանտինային ռեժիմը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն այդուհանդերձ նախազգուշացնում է, կորոնավիրուսի տարածումը դեռ չի հասել գագաթնակետին։